2023 թվականի ապրիլի 25-ին քաղաքամար Երևանի սրտում տեղադրվեց Նեմեսիս գործողության մասնակիցների հուշարձանը։ Ըստ նախաձեռնության հեղինակների, հուշարձանը հավերժացնում է 1915-ից 1923 թվականներին հայոց ցեղասպանությունն իրականացրած երիտուրք պարագլուխներից և 1918 թվականին Բաքու հայերի ջարդերի կազմակերպիչներից վրեժրուցած հայորդիների հիշատակը։ Բնական է, որ նման հուշարձանի տեղադրումը ազգային կամքի արտահայտում է և որևէ այլ տեսանկյունից չի կարող դիտարկվել։ Այս հուշարձանը իլուր ամբողջ աշխարհի կրկին պետք է փաստի, միջազգային հանրության կողմից անընդունելի և դատապարտելի, իրիտուր կառավարության կողմից իրականացրած հայոց ցեղասպանությունը։ Եվ չնայած այն հանգամանքին, որ Անկարան և Բաքուն հիստերիա են բարձրացրել և պաշտոնապես դատապարտել հուշարձանի տեղադրումը, Հայաստանի Հանրապետությունը, որպես հայ ժողովրդի արդարադատության և հայոց դատի միջազգային ճանաչման հիմնական երաշխիք, պետք է հետևողական լինի այս հարցի մեկնաբանմանը միմիայն ազգային շահերի տեսանկյունից և զերծ մնա քաղաքական շահարկումներից։ Արկա է պատմական աներկբայրողություն։ Առաջին համաշխարհային պատերազմի նախորդերին Օսմանյան կայսրությունում ապրում էին 2 միլիոնից ավել հայեր։ Շուրջ 1.5 միլիոն հայ դաժանաբար պարզապես մարդկայնորեն աննկարագրելի տարբերակներով սպանվեց 1915-ից 1923 թվականների ժամանակահատվածում, իսկ մնացածը կամ բռնի մահմեդականացվեցին, կամ էլ մազապուրսիներով ապաստանեցին աշխարհի տարբեր երկրներում։ Ունենալով հայերի ցեղասպանության իրագործման իդեալական մեխանիզմ, երիտուրքերը ամբողջ աշխարհի աչքի առաջ փուլ առ փուլ իկատարածեցին հայոց ցեղասպանությունը։ Եվ չնայած եղան անհատներ, ովքեր ինչ որ կերպ փորձեցին օգնության ձեռք մեկնել հայերին, միևնույն է, գրեթե ամբողջ աշխարհը լրությամբ հետևեց հայ ազգի բնաճնշման ուղղված ոչռագործության իրականացմանը։ Այս ամենի պարագայում Նեմեսիս գործողությունը եկավ հայ ժողովրդին ուշ տալու ապրել, արարել և շարունակել շենացնել հայ հողը։ Չկար այլ տարբերակ։ Երիտուրքական կառավարության կողմից Օսմանյան կայսրության վերահսկողության տակ գտնվող Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններում կատարված ցեղասպան գործողությունները պետք է ստանային իրենց արժանի պատասխանը։ Պետք է իրագործել հայ ազգի ոչնչացման դեմ ուղղված գործողության արդարադատությունը։ Դա այն պայմաններում, որ 1918 թվականի դեկտեմբերի 16-ին նրանց դեմ սկսված դատավարությունում երիտուրք պարագլուխները և նրանց հանցակիցները մեղադրվում էին Օսմանյան կայսրությանը պատերազմի մեջ ներքաշելու քրիստոնյա հեպատակների ջարդերի և տեղանության կազմակերպման մեջ։ Դատավճռի համաձայն 31 մեղադրյալներից Թալիաթը, Էնվերը, Նազմը և Ջեմալը դատապարտվեցին Մավան։ Այս դատավճռից փախած հանցագործների պատիժը իրականացնելու նպատակով հայ հեղափոխական աշնակցությունը հիմնեց Նեմեսիսը, իրագործելով ազգային արժանապատվության և հայոց դատի անջնջելի կամքը։ Այս ամենից ինչ կարող ենք փաստել։ Երիտուրք կառավարության գործունեությունը վնասակար էր հենց Թուրքիայի համար, որի հետևանքով այս պետությունը կարող էր այժմ ընդհանրապես չլինել։ Սակայն Անկարան այս իրողությունը այլ կերպ է մեկնաբանում, միևնույն ժամանակ երգելով, փորձում է մոռացության մատնել իրենց նախնիների կատարած ցեղասպան քաղաքականությունը հայ ազգի նկատմամբ, կանգնեցնելով նաև հպարտ հուշարձաններ նվիրված օրինակ հենց գլխավոր կազմակերպիչներին՝ Թալիաթին և Էմվերին։ Եզրափակելով տեսանյութը, չեմ ուզում անդրադառնալ տիրող քաղաքական արձագանքներին ու մեկնաբանություններին, որոնք հնչում են ՀՀ ամենաբարձր քաղաքական հարթակներից։ Այս ուշակոթողի տեղադրումը միմիայն իրեն արժանապատիվ համարող ազգի քայլ է, և վերջ, այն պետք է կանգուն մնա և էլ ավելի ընդարձակվի, անոն այն հավերժական ապագայի, որի կրողը հայն է, և այն համոզմունքի, որով էլ փորձի այս աշխարհից վերացնել հայի հետքը, անկասկած կստանա իր պատիժը արժանապատիվ հայորդիների կողմից։ Եկեք մեզ հարիր պահենք հայ անվանը, փառք մեր քաջարի հայորդիներին, փառք մեր հազարամյակների հայոց պատմությանը։